մեր օրակարգում Ադրբեջանի հետ հարաբերությունների եւ ընդհանրապես մեր միջազգային օրակարգում, Հայաստանի օրակարգում նման հարց երբեք, երբեք չի եղել։ Այդ մարդիկ այսօր միլիոնավոր դոլարներ են ծախսում, որ այդ օրակարգը ստեղծեն, ներմուծեն Հայաստանի Հանրապետության քաղաքական կյանք։ Այսպես գործում են միայն օտարերկրյա լրտեսները։ Եւ ես ասում եմ, Կալուգացի Սամո, դու օտարերկրյա լրտես ես, ընդ որում անուղեղ լրտես, որովհետեւ դու չես հասկանում, թե ինչ ես անում, դու չես հասկանում, թե ինչ ես անում, դու փորձում ես 300 հազար ադրբեջանցիների վերադարձի հարցը դարձնել Հայաստանի քաղաքական օրակարգ, եւ ես ասում եմ, անուղեղ լրտեսները ձայն պիտի չստանան, անուղեղ լրտեսները, որոնք Հայաստանի ժողովրդին անվանում են շուն ու շանգյալ, էլ ինչ անուն ասես կպցնում են, դրանք ձայն պիտի չստանան։ Ժողովուրդ, պատերազմի եռագլուխ կուսակցությունը, Կալուգացի օլիգարխը, այն համբալը, կներեք արտահայտությանս հազար անգամ, եւ մյուսը չպետք է հավաքեն խորհրդարան անցնելու համար անհրաժեշտ ձայն։ Չի կարելի որևէ ձայն տալ անուղեղ լրտեսներին, որովհետև նրանք դուրս են եկել սպանելու մեր խաղաղությունը, նրանք դուրս են եկել սպանելու մեր ուրախությունը, եւ ես ասում եմ, Հայաստանից ուրախությունը ու խաղաղությունը այլևս չի հեռանալու, որովհետև Հայաստանի ժողովուրդը տեր է կանգնելու խաղաղությանը։